Աշխատում ենք մենք հիմա 98% ջերմայինը զորությամբ, մեքենաներով ստացվում 212-205, գումարային 415 մեգավատ. Ավելի հուսալի եւ անվտանգ շուրջ 5 ամսյա դաթարից վերազինումից պլանային նախազգուշական վերջնական նորոգումից հետո հայկական ատոմակայանը վերսկսել է աշխատանքն ու հոկտեմբերի 17-ից միացվել միասնական էներգահամակարգին։ Թերություններ չունենք, պլանային աշխատանքները կատարվել են նորմալ եղել, նախորդ օրվա ընթացքում է թերություններ չենք ունեցել։ Արտանետումները մեր մոտ նորմալ սահմաններում են, ռադիացիոն իրավիճակը նորմալ է։ Արված աշխատանքներն իրենց ծավալով աննախադեպ են ԱԷԿ-ի շահագործման պատմության մեջ, կայանահագեցվել է ժամանակակից սարքավորումներով եւ ել ավելի է բարձրացվել անվտանգությունը։ Մոդեռնիզացվել է ներրեակտորային տեխնոլոգիական հսկողության համակարգը, որը ավելի ճշգրիտ ցույց է տալի ռեակտորի ջերմային հզորությունը։ Արդիականացվել է նաև ատոմակայանի անվտանգության կառավարման համակարգերից ռեակտորի ակտիվ գոտու վթարային հովացման սառեցման համակարգը։ Տեղադրվել են նոր պոմպեր, նոր տվիչներ, նոր ցուցիչ սարքավորումներ։ Հոսանքի վթարային անջատման ժամանակ ատոմակայանի կառավարման համակարգերի էլեկտրական սնուցումը կապահովեն արդեն գերմանական արտադրության նոր գերթանկարժեք սարքավորումները։ Ռուս մասնագետներն իրականացրել են ռեակտորի Իրանի թրծման աշխատանքներ, երկարաձգելով շահագործման ժամկետը ըստ հաշվարկների մինչև 2039 թվականը։ Միջուկային անվտանգության կարգավորման կոմիտեն արտոնագրել է մեծամորի ատոմակայանը շահագործել մինչև 2026 թվականը, որից հետո համապատասխան թույլտվության դեպքում այդ ժամկետը կերկարաձգվի ևս 10 տարով։ 2026 թվականին մենք պետք է կրկնակի երկարացման համար որոշակի հաշվարկներ, հիմնավորումներ պետք է ներկայացնենք, կարող է դրա արդյունքում նաև լրացուցիչ վերազինման կարիք առաջանա։ Դա երկրորդ երկարացման ծրագիրն է լինելու, որը մենք իրականացնում ենք 2026 թվականը, որպեսզի ստանանք թույլտվություն 26 թվականից հետո նորից աշխատելու։ Արդիականացման աշխատանքների հիմնական կապալառն ռուսական Ռուսատոմ սերվիս ընկերությունն է, սակայն աշխատանքներին մասնակցել են նաև այլ երկրների հարյուրավոր մասնագետներ։ Եղել են մասնագետներ Ֆրանսիայից, եղել են մասնագետներ Բելարուսից, Ուկրաինայից, Չեխիայից, Խորվաթիայից։ Այս պահին վերազինման եւ նոր սարքավորումներով համալրման աշխատանքները շարունակվում են երկու հովացման աշտարակներում, որը թույլ կտա մոտ 20 մեգավատով ավելացնել էներգիայի արտադրությունը։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալի խոսքով ատոմակայանի կանգառի ժամանակ խնդիրներ եղան, բայց դրանք հաղթահարելի էին։ Մեր բաժանորդները, բնակչությունը, այլ բաժանորդներ չեն զգացել որևէ խնդիր։ Մինչև 2036, նույնիսկ 2039 թվականը, որքանով է նպատակահարմար ատոմակայանի շահագործման ժամկետի երկարաձգումը։ Ատոմակայանը կա փոխարինվող եւ չփոխարինվող մասեր։ Չփոխարինվողը դրանք շոքե գեներատորները եւ ռեակտորն են։ Մի հատ նայում ենք իրանք կարան աշխատեն թե չէ, հետո գնահատում ենք ինչ պետք մնացած մասերից փոխել, ինչպեսի անվտանգության նոր համակարգեր դրան, որպեսզի շարունակի աշխատել։ Հիմա եթե պետքա 5 տարվա համար օրինակ պայմանական պահանջվի այնպիսի գումար, որ սակագինը դարձնելու է, ասենք, ջեկերի սակագին, միգուցե իմաց չգտնի պետությունը, այլ ավելի երկարացնի դրա համար, քաղաքականությունը այսպիսին է 36 թվականին արդեն ունենալ նոր փոխարինող հզորություն։ Նոր ատոմակայանի կառուցման որոշումը նախանշված է էլեկտրաէներգետիկ համակարգի 2021-40 թվականների կառավարության ռազմավարության մեջ։ Հակոբ Վարդանյանն ասում է, ուսումնասիրությունները սկսված են։ Իդեպ հիվանդանոցներին թթվացնով ապահովելու համար ատոմակայանը սկսել է նաև թթվացին արտադրել։ Բրյուր Մկրտչյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։